Բարև ձեզ, կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման 103-րդ օրը Ադրբեջան նշանավորեց Լեռնային Ղարաբաղի բնական գազի մատակարարման 13-րդ անջատումով։ Սրան նախորդեց Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտման ենթարկված Թալիչ գյուղում Ադրբեջանի ղեկավարի ունեցած ելույթը, որը այլ կերպ քան ագրեսիվ դժվար է որակել։ Թալիչ գյուղում տեղի ունեցածը Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտման և ցեղասպան քաղաքականության հիմնարար հիմնավոր ապացույց է։ 44-օրյա պատերազմի հետևանքով հայաթափված այդ գյուղում սեփականության իրավունքով հայերին պատկանող տները քանդում է Ադրբեջանը և նրանց փոխարեն կառուցում ադրբեջանցիների համար նախատեսված տներ։ Այն, ինչի մասին ահազանգում էին երկար ժամանակ, ահա այլևս իրականություն է։ Ադրբեջանի ղեկավարությունը ցույց է տալիս Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության երաշխավորման կամ չակերտավոր ինտեգրացիայի իր մոդելը։ Սեփականության իրավունքով հայերին պատկանող տները քանդել, դրանց փոխարեն կառուցել ադրբեջանցիների համար նախատեսված տներ, զուգահեռ հինավուրց հայկական կոթողների վրայի ջնջել հայերեն արձանագրությունները և հարցը համարել լուծված։ Այս գործողությունները ապօրինի են և բաց այդ կերպով հակասում են 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 7-րդ կետին, որտեղ հիշեցնեմ, ասվում է. Ներքին տեղահանված անձինք և փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք և հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի վերահսկողության ներքո։ Մեջբերման ավարտ։ Սա նշանակում է, որ մարտի 18-ը պետք է նշանավորեր հայ բնակչության Թալիչ վերադառնալով և ոչ թե նրանց տները քանդելու վանդալային ակտով։ Ադրբեջանի ղեկավարության այս գործողություններին հետևեց Լեռնային Ղարաբաղից և հարակից շրջաններից բռնագաղթած մեր հայրենակիցների հայտարարությունը, ովքեր 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը ստորագրած երկրների ղեկավարներից, ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարից պահանջում են ապահովել Լեռնային Ղարաբաղից և հարակից շրջաններից բռնագաղթած հայերի անվտանգ և արժանապատիվ վերադարձն իրենց պատմական հողեր և նախկին բնակավայրեր, համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունների մարդու և մարդասիրական իրավունքի։ Որպես նշված հայտարարության հասցեատերերից մեկը, ուզում եմ հստակ ընդգծել, որ նշված պահանջը արդարացի եմ համարում և Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է ձեռնարկի բոլոր քաղաքական և դիվանագիտական միջոցները հայտարարության հեղինակների և շահառուների իրավունքները պաշտպանելու համար։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Ադրբեջանի ղեկավարի մարտի 18-ին ունեցած ելույթից կարելի է մեկ հիմնական ուղերձ դուրս բերել։ Նա բացահայտ բառացի ասաց, թե Հայաստանը պետք է ընդունի Ադրբեջանի պայմանները և համաձայնվի Ադրբեջանի պայմաններով դելիմիտացիա իրականացնել, հակառակ դեպքում ոչ մի խաղաղության պայմանագիր չի լինելու։ Ոչ մի խաղաղության պայմանագիր չի լինելու։ Սա բառացի մեջբերում է Ադրբեջանի նախագահի խոսքից։ Սա այլ կերպ քան ագրեսիայի ակտ Հայաստանի Հանրապետության նկատմամբ և բարձրագույն մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների կոպիտ ոտնահարում դժվար է որակել։ Ինչու՞, որովհետև 2022 թվականի հոկտեմբերի 6-ի քարակողմ հանդիպման արդյունքներով ընդունված հայտարարության մեջ ասվում է, խոսքը Պրագայի հայտարարության մասին է, մեջբերում։ Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը և 1991 թվականի Ալմատայի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերն էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար։ Մեջբերման ավարտ։
Սա հայտարարություն է, որն ընդունել է նաև Ադրբեջանի ղեկավարի կողմից։ Նմանատիպ մի հայտարարություն էլ ընդունվել է նույն թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում Ռուսաստանի Դաշնության նախագահի, Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի կողմից, որտեղ ասվում է մեջբերում. Պայմանավորվեցինք զերծ մնալ ուժի կիրառումից կամ դրա կիրառման սպառնալիքից, քննարկել եւ լուծել բոլոր խնդրահարույց հարցերը բացառապես ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ սահմանների անձեռնմխելիության փոխադարձ ճանաչման հիման վրա համաձայն ՄԱԿ-ի կանոնադրության եւ 1991 թվականի Ալմատայի հռչակագրի մեջբերման ավարտ։ Այս հայտարարություններից հետո, որն ուղիղ արձանագրումն է այն բանի, որ խորհրդային հանրապետությունների սահմանները վեր են ածվել պետական սահմանների, Ադրբեջանը շարունակաբար խոսում է ինչ-որ պատմական քարտեզների հիման վրա դելիմիտացիա անելու մասին, որը բացարձակապես անընդունելի է այն պարզ պատճառով, որ հակասում է բարձրագույն մակարդակում ձեռքբերված գրավոր պայմանավորվածություններին։ Պայմանավորվածությունները խախտելու Ադրբեջանի այս գործելակերպն է հապատճառը, որ մենք շարունակում ենք պնդել, որ թե Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի եւ թե Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության եւ իրավունքների հարցով Ստեփանակերտ Բաքու ֆորմատում ձեռքբերված պայմանավորվածությունների իրագործման համար հուսալի միջազգային մեխանիզմներ են հարկավոր։ Բանակցային հուսալի միջազգային մեխանիզմներ։ Միջազգայինորեն ձեռքբերված պայմանավորվածությունների անպատիժ խախտումները Ադրբեջանի կողմից նրանք քաջալերում են գնալ նորանոր սադրանքների։ Նման մի հրեշավոր սադրանք տեղի ունեցել 3, երբ ադրբեջանական կողմը նպատակային դիպուկահար կրակոցով սպանել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայող Արշակ Սերյոժայի Սարգսյանին։ Ցավակցություն հայտնելով սպանված ժամկետային զինծառայողի ծնողներին, հարազատներին, միջազգային հանրության ուշադրությունն եմ հրավիրում այն ակնհայտ փաստի վրա, որ Ադրբեջանը իրադրությունը զարգացնում է դեպի նոր էսկալացիա։ Սա ավելի է հիմնավորվում Ադրբեջանի պետական մակարդակով վարվող այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի անհետ-հետ խոսույթով, որը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգության բացահայտ ակտ է։ Իսկ ընդհանուր առմամբ պիտի ընդգծեմ, որ այս խոսույթը եւս մեկ անգամ ցույց է տնում, որ մեր կառավարությունը հենց սկզբից ճիշտ է ընթերցել Ադրբեջանի ուղերձները եւ այս շարունակական Հայաստանի Հանրապետության գոյության իրավունքը կասկածի տակ դնող քաղաքականությունն ու խոսույթն է Լեռնային Ղարաբաղի հակամարտության չկարգավորման պատճառը։ Ադրբեջանը հիմա էլ նոր մեղադրանք է մոգոնել ընդրեմ Հայաստանի Հանրապետության, թե Հայաստանը մոնոէթնիկ երկիր է եւ Հայաստանում իբր ազգային փոքրամասնություններ չկան։ Նախ նման ձևակերպումները Հայաստանի Հանրապետության ներքին գործերին կոպիտ միջամտություն են։ Եվ Հայաստանում ոչ միայն կան ազգային փոքրամասնություններ, այլև նրանք ներկայացված են, մանդատներ ունեն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում եւ դա երաշխավորված է սահմանադրությամբ։ Ներկայումս ազգային փոքրամասնությունները ներկայացնող 4 պատգամավոր կա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Իսկ եթե նման թեմաներով խոսույթը միջամտություն չէ երկրի ներքին գործերին, ուրեմն արձանագրենք, որ Ադրբեջանում ոչ միայն մամուլի, ոչ միայն ընդդիմության, այլև ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների նկատմամբ հետապնդումները կրում են համակարգային բնույթ։ Ադրբեջանում ազգային փոքրամասնությունների շահերը պաշտպանող լիդերների սպանությունների, բանտարկությունների մասին պատմող նյութերով հեղեղված է միջազգային մամուլը։ Ընդ որում, շատ դեպքերի մասին պատմում են ականատեսները, խոշտամգումների, հետապնդումների ենթարկված ակտիվիստները կամ սպանված ակտիվիստների ընտանիքների անդամները։ Ադրբեջանը գուցե բարի կամք դրսևորի եւ Միլի Մեջլիսում ազգային փոքրամասնությունների համար նախատեսված պատգամավորական քվոտաներ սահմանի ազգային փոքրամասնությունների համար եւ դա երաշխավորի սահմանադրությամբ։ Սա գուցե իրավիճակի շտկման ուղված առաջին քայլը կլինի։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, ամփոփելով խոսքս ուզում եմ հետևյալ ուղերձը խղել բոլորիդ եւ միջազգային հանրությանը։
Խաղաղության պայմանագիր լինելու է եւ լինելու է միջև օրս բարձրագույն մակարդակներում ձեռքբերված գրավոր փաստաթղթերի հիման վրա։ Ինչ վերաբերվում է մեր անելիքներին, Հայաստանի կառավարությունը եւ հանրությունը պետք է զբաղվեն ամենօրյա ստեղծարար աշխատանքով, կառուցելով, բարեփոխելով, բարիք ստեղծելով անվտանգային համակարգը ուժեղացնելով։ Եվ մենք ոչ մի րոպե չպետք է շեղմենք Հայաստանի զարգացման, հզորացման եւ մեր ժողովրդավարությունը ամրապնդելու ճանապարհից։ Շնորհակալություն, այժմ առաջարկում եմ անցնել կառավարության